Հարվածելով Հայաստանի Հանրապետության տարածքին, Ադրբեջանն ապտակ է հասցնում Ռուսաստանին. Սոլովյով. Ռուս հաղորդավար Վլադիմիր Սոլովյովը Հայաստանի տարածքային Ադրբեջանի զինված ուժերի հարված անվանել է ուղղակի մարտահրավեր Ռուսաստանին. Հիշեցնենք, որ Հայաստանի հայկական բանակի հակահարվածը փոխում է իրավիճակը Երասում և Գեղարքունիքի մարզում հայկական բանակը դիմադրեց Բաքվի զինված ներխուժումների փորձերին, որոնք սկսել են մայիսի 12-ին և նպատակ ունեն Հայաստանի արկադրել դեմարկացիոն և խաղաղության պայմանագրերը։ Հուլիսի լույս 28-ի իրադարձությունները ծերեցին վերջին կասկածները, եթե այդպիսիք մնացել էին։ Հայկական բանակի հակահարվածից հետո Մոսկվայի ու Բաքվի արձագանքները այդ հակադրանքի վկայությունը, սակայն սա միակ արդյունքը չէ։ Հայաստանին պարտադրվող պայմանագրերի հարցում Հայաստանում եզակի համընդհանուր մոտեցում է ձևավորվել, դրանց նպատակը Ադրբեջան կոչվող պետության լեգիտիմացման, Արցախի հարցը փակելու, Հայաստանի միջազգային մեկուսացումը ու ինքնիշխանությունը սահմանափակելու փաստաթղթերը։ Դրանք արդեն իսկ անօրինական են ոչ միայն միջազգային իրավունքի տեսակետից, առինչ եռակողմ համաձայնությունների, այլև պարտադրանքի հանգամանքի ու պարտադրանքի փաստը վերջնականապես արձանագրվեց հայկական բանակի հակահարվածով ու ՊՆ և ԱԳՆ հայտարարությունները։ Հուլիսի լույս 28-ի իրադարձությունից հետո իրավիճակը քննարկման առարկա դարձավ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի մակում։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատը ընդունեց Ադրբեջանի ռազմական աջակցությունը դադարեցնելու նախագիծը, իսկ պետական դեպարտամենտը հայտարարություն տարածեց, որով կողմերին կոչ է անում։ Եթե ՀԱՊԿ-ում անհնար լինի, կարող են լինել միջազգային այլ ընդունելի ֆորմատներ։ Փաշինյան. Ադրբեջանի զինված ուժերը ոչ միայն շարունակում են ապօրինի կերպով մնալ Հայաստանի Հանրապետության տարածքում, խոսքը սոտկ խոզնավար հատվածի մասին է, այլև շարունակաբար սադրիչ գործողություններ են ձեռնարկում, սրանով փորձելով վարկաբեկել հավաքական անվտանգության պայմանագրի համակարգը, կառավարության այսօրվա նիստում ասաց վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Այս ծրագիրը կյանքի կոչելու համար սադրիչ գործողություններին զուգահեռ Ադրբեջանը Հայաստանին մեղադրում է իբր սադրանքներ գործելու մեջ։ Լինելով ՀԱՊԿ-ի անդամ, ով սույն թվականի սեպտեմբերից ստանձնելու է կազմակերպության նախագահությունը, Հայաստանը հասկանում է ՀԱՊԿ-ի համար անվտանգային սպառնալիքներ չստեղծելու, դաշնակից երկրներին ռազմական գործողությունների մեջ չներքաշելու իր պատասխանատվությունը, և ես պաշտոնապես բացառում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից որևէ սադրիչ գործողություն, ասաց Փաշինյանը։ Միևնույն ժամանակ նրա խոսքով Ադրբեջանի և մեր փոխադարձ մեղադրանքների իսկությունը պարզելու հարցում հնարավոր լուծումներից մեկը կարող է լինել ՀԱՊԿ-ի մոնիթորինգային առաքելության տեղակայումը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով, ինչը նախատեսված է ՀԱՊԿ-ի գործունեության իրավակարգավորումներով։ ՀԱՊԿ-ի շրջանակներում նման առաքելություն իրականացնելու անհնարինության պայմաններում մեզ համար կարող են լինել միջազգային այլ ընդունելի ֆորմատներ, ներառյալ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը, ասաց Փաշինյանը։ Հարգելի հայրենակիցներ, միթե մենք պետք է վախենանք, միթե կարելի է Հայաստանի պետականությունը և մեր երկիրը պաշտպանելու համար մահից վախենանք, կորստից ոռնանք, ու իմ կարծիքով մենք չպետք է ամենուրեք խոսենք, որ զոհեր ունենք, և մահից վախենալով ասենք Սեր Աստծո, եկեք գնանք զիջումների և թշնամին ռսի հետ ինչ պայման դնի համաձայնենք։ Ժողովուրդ ջան, պետք է պայքարենք էլ, կռվենք էլ, զոհվենք էլ, բայց ամեն գնով պահպանենք մեր երկիրն ու պետականությունը։ Բավական է մեր ողբով թշնամուն թույլ տանք, որ մեզ ստիպի գնալ զիջումների։ Պետք է համառորեն բոլորս էլ պատրաստ լինենք զոհվելու, միայն թե պաշտպանենք մեր երկիրը։ Նաև խնդրում եմ, որ զոհերի մասին լուր սքանք և մեր սքով թշնամուն չուրախացնենք և մեզ չթուլացնենք, քանի դեռ ազգով պատրաստ ենք գնալ առաջնագիծ և հարկ եղած դեպքում բահերով և քարերով կռիվ տալու
թշնամին կսթափվի եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունը չի համարցակվի ռսի ձեռքով ստիպել գնալ նոր զիջումների։ Հուսով եմ գրառմանս բուն իմաստը հասկացաք։ Ումի կարծեք, որ այն մարդիկ, որոնք ՖԲ-ում նստած ստատուս եւ կոմենթ են գրում, նրանք պատրաստ չեն զոհվելու հանուն Հայաստանի։ Թշնամին պետք է հասկանա, որ Հայաստանի կարգավիճակը այնպիսին չէ, ինչպիսին Արցախիններ։ Թշնամին գիտակցելով, որ Հայաստանը հապկի անդամ է, իրեն պահում է շատ լկտի, ինչն էլ ակնհայտ է դարձնում, որ հապկը տվել է իր դաբրոն։ Մեզ մնում է չվախենալ եւ ոչնչի առջև չկանգնել։ Հայաստանի նկատմամբ ցանկացած ոտնձգության դեմ պատասխան հակահարված տալ, մինչև վերջին մարդով եւ փամփուշտով։ Դուխները տեղը պահեք, սահմանում տղերքի դուխը բարձր է։ Գրառումը կատարել էր Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանին։ Հուլիսի 28-ին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են երկու երկրների իրավապահ մարմինների համագործակցությանը վերաբերող հարցեր։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանը հույս է հայտնել, որ ձևավորված փոխգործակցությունն ապագայում ավելի մեծ թափ կստանա և կընդլայնվի։ Երկարամյա համագործակցության ընթացքում իրականացվել են համատեղ միջոցառումներ, նպաստելով քրեական գործերով միմյանց ցուցաբերվող միջազգային իրավական օգնության արդյունավետության բարձրացմանը։ Արգիշտի Քյարամյանը կարևորել է նաև հանցավորության դեմ պայքարում արդյունավետ համագործակցության շարունակականությունը։ Դեսպան Կոպիրկինը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար շնորհավորել է Արգիշտի Քյարամյանին պաշտոնի նշանակվելու արդիվ։ Դեսպանը իր հերթին բարձր գնահատելով երկու երկրների իրավապահ մարմինների միջև շփումները, շեշտել է Հայաստանում ՌԴ դեսպանության պատրաստակամությունը աջակցելու քնչական մարմինների միջև գործակցության զարգացմանը։ Հանդիպման ավարտին կողմերը պայմանավորվածություն են ձեռք բերել շարունակել և ընդլայնել օրակարգային խնդիրների պարբերաբար քննարկումները։ Նյութի աղբյուրը լրագիր է ԵՄ։ Ադրբեջանական դատարանը երկու հայ գերիներին դատապարտել է 15 տարվա ազատազրկման։ Ադրբեջանական դատարանը ավարտել է շինծ ու մեղադրանքներով հարուցված քրեական գործերով երկու հայ ռազմագերիների դատավարությունը։ Ինչպես տեղեկացնում է Արմեն Պրեսը, վկայակոչելով ադրբեջանական լրատվամիջոցները, Բաքվի դատարանը երկու հայ ռազմագերիներին դատապարտել է 15 տարվա ազատազրկման։ Դավիթ Դավթյանին և Գևորգ Սուջանին Ադրբեջանը մեղադրում է լրտեսության և սահմանը ապօրինի հատելու մեջ։ Նյութի աղբյուրը լրագիր է ԵՄ։ Սահմանի հրաձգությունը պատահական չէր։ Դա ստրատեգիա է Հայաստանի վրա ճնշմամբ հասնել որոշ նպատակների։ Սահմանի հրաձգությունը պատահական չէր։ Դա ստրատեգիա է Հայաստանի վրա ճնշմամբ հասնելու որոշ նպատակների։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում նշեց քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը։ Իսկանդարյանի կարծիքով Ռուսաստանի Դաշնությանը չի հետաքրքրում, թե վերին շորժան որ կողմը կվերահսկի։ Նրանք ձգտում են ապահովել փոքրի շատ է խաղաղ շփման գիծ։ Մեծ տերությունները, ինչպես Տեր Աստված, օգնում են նրանց, ովքեր կարողանում են օգնել իրենք իրենց։ ՌԴ-ն ձգտում է ապահովել փոքրի շատ է խաղաղ շփման գիծ, իսկ թե որտեղով այն կացնի, նրանց չի հետաքրքրում։ Նյութի աղբյուրը առաջին է ԵՄ։ Ես հավատում եի եւ ունեի տեղեկություն, որ մենք պատերազմի ֆորմատ ենք փոխելու, Արծրուն Հովանիսյան։ Իհարկե ես հավատում եի, որ մենք հաղթելու ենք։ Մենք կոնվենցիոնալ պատերազմում չենք կարող Թուրքին հաղթել, բայց պատերազմի այլ ֆորմատներ կան։ Ես հավատում եի եւ ունեի տեղեկություն, որ մենք ֆորմատ ենք փոխելու պատերազմի։ Պարտիզանական կլինի, անտառային կլինի, բայց մենք մինչև գարուն կռվելու ենք։ Տեղեկատվական քարոշչությունն ուրիշ ձև չի լինում։ Տեղեկատվական քաղաքականության մեջ եղել են շատ լուրջ թերություններ, որոնց մասին ես ասել եւ խոսել եմ 2016 թվականից սկսած։ Սխալներ եղել են, չմտածեք, թե ես այնքան հիմար եմ, որ չեմ հասկանում, որ պարտությունը սխալների հետևանք է, բայց պարտությունը պետք չէ բարդել 1-2 անձի վրա։ Իմպուլս վերլուծականի եթերում ասաց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի նախկին խոսնակ պահեստազորի գնդապետ Արծրուն Հովանիսյանը։ Նյութի աղբյուրը մամուլ է ԵՄ։ Ալիևն ու Ադրբեջանի հասարակությունն իրենց լիարժեք հաղթանակած չեն զգում, Արծրուն Հովանիսյան։ Պատճառ չկա, ինչու եմ այսօր ես ակտիվություն ցուցաբերել, Իմպուլս վերլուծականի եթերում ասաց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի նախկին խոսնակ պահեստազորի գնդապետ Արծրուն Հովանիսյանը, բացառելով այն կասկածները, թե իշխանությունն է նրան ուղարկել սահմանային դիրքեր։
Հայաստանի զինված ուժերը մեն մենակով ադրբեջանական ուժերին միշտ էլ հաղթել են։ 44-օրյա պատերազմում նրանց հաղթանակը հնարավոր դարձավ միայն Թուրքիայի աննախադեպ աջակցության շնորհիվ։ Ինձ թվում է հակառակորդը դեռ կփորձի տեղային մակարդակում բախումներ հրահրել, որովհետև Ալիևն ու Ադրբեջանի հասարակությունն իրենց լիարժեք հաղթանակած չեն զգում, ասաց Արծրուն Հովանիսյանը, նյութի աղբյուրը Մամուլ է. Հայաստանը պիտի ճեղքի ռուս-թուրքական կապանքների շրջանակը։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագետ Լևոն Շիրինյանի գրառումը։ Հայաստանը պիտի թքի, կներեք բոլոր պայմանականությունների վրա, ճեղքի ռուս-թուրքական կապանքների շրջանակը։ Հարցը տեղափոխի միջազգային քաղաքականության, Ֆրանսիա, Եվրամիություն, ԱՄՆ, ոլորտ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Խաղաքարտի վրա է երկրի և հայության նաև համաշխարային ճակատագիրը։ Բոլոր միջոցներով պիտի խոչընդոտվի 5-րդ Չարասյան գործունեությունը հանրապետության ողջ տարածքում։ Քրեական հետապնդման տակ գտնվող կողոպտիչների ունեցվածքը պիտի ազգայնացվի և տրամադրվի պետության պաշտպանության կազմակերպման կարիքների տակ։ Նյութի աղբյուրը Մամուլ է. Միացյալ ազգերի կազմակերպության կոչը Բաքվին և Երևանին։ Հայաստանի և Ադրբեջանի սահմանին աճող լարվածությունը հարուցում է Միացյալ ազգերի կազմակերպության անհանգստությունը։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ հայտարարել է կազմակերպության գլխավոր քարտուղարի պաշտոնական ներկայացուցիչ տեղակալ Ֆարհան Հաքը։ Մենք անհանգստությամբ հետևում ենք Հայաստանի և Ադրբեջանի սահմանին լարված իրավիճակի մասին հաղորդագրություններին, ներառյալ վերջին միջադեպը, որի մասին տեղեկատվություն է ստացվել այսօր։ Չնայած ՄԱԿ-ը չի կարող ստուգել այդ հաղորդագրությունները, կոչ են կանում երկու կողմերին զսպվածություն ցուցաբերել, հրաժարվել գործողություններից, որոնք կարող են հանգեցնել էսկալացիայի և առկա հարցերը լուծել երկխոսության միջոցով, ասել է նա։ Նյութի աղբյուրը Մամուլ է. Հարգելի վիդեոդիտող, չմոռանաք լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։